Պարոնավտեսյան, մայիսի 12-ից ադրբեջանական զորքը շարունակում է գտնվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Վարչապետի պաշտոնակատարի կողմից էր առաջարկ եղել միջազգային դիտորդներ տեղակայել սահմանին, ինչպես եք վերաբերում առաջարկին և ինչ քայլեր պետք է արվեն հարցի կարգավորման համար։ Երրորդ Հանրապետությունը մահացած է և երրորդ Հանրապետության արդեն ձևաչափով հնարավոր չէ որևէ կերպ զսպել Ռաբովի պլան 2-ի իրականացումը Ռուսաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի և Հայաստանի դավաճանական իշխանությունների, որն իրականացումը դրանց կողմից։ Միայն առաջին հանրապետության իրավաճորդության որդեգրմամբ և դրա հիման վրա ազգային ռազմավարության իրականացմամբ է հնարավոր այս վիճակից դուրս գալ, որը ենթադրում է նաև առաջներթին ԱՄՆ և Ֆրանսիայի հետ ռազմավարական դաշնակցություն, Ռուսաստանի վռնդում Հայաստանից իր բոլոր բաղադրիչներով և իհարկե նաև Ռուսաստանի հետ միասին արդեն ներխուժող թուրքական և ադրբեջանական տարերի նույնպես դուրս մղվում Հայաստանի Հանրապետությունը։ Սահմանի խնդիրը կա, որ աջ ու ձախ խոսում են այդ մասին, շատ են սկսել այդ մասին խոսել, փաստորեն այս չեկիստների նորաթուխ զավակները փորձում են անել այն, ինչ նույնիսկ բոլշևիկների ժամանակ չարվեց, այսինքն Մոսկվայի, Կարսի պայմանագրերը և Ստալինի սահմանադրությունը արդեն միջազգային մակարդակով ամրագրել և լեգիտիմացնել։ Սա են անում, որտեղ սովետական Հայաստանի սահմանները չեն մեր սահմանները, Ադրբեջանի հետ մեր սահմանները որոշվել են 1920 թվականի փետրվարի 24-ի ազգերի լիգայի որոշմամբ, կան փաստաթղթեր, որոնց տակ դրված են այն ժամանակվա ազգերի լիգայի խորհրդի, որը ՄԱԿ-ի իրավանախորհրդն է, անդամների ստորագրությունները և դա վավեր միջազգային փաստաթուղթ է, բայց չգիտես ինչի չեկիստացին այս բաստարդների համար շատ ավելի բարձր ուժ ունի բացարձակապես ապօրինի և միջազգային իրավունքին հակասող Մոսկովյան պայմանագիրը, Կարսի պայմանագիրը, ինչպես նաև Ստալինի բռնապետական սահմանագծումները, որոնք ընդամենը վարչական սահմաններ էին։ Այս մարդկանց միջից սովետը և չեկիզմը դուրս չի եկել և դուրս չի գա, կուզիկին գերեզմանը կուղղի, ես քաղաքական նպատակի առումով նկատի ունեմ և ընդհանրապես պետք է ուղղակի այս քաղաքական դասը մաքրել Հայաստանի քաղաքական ասպարեզից։ Չնչին բացառություններով երրորդ հանրապետության քաղաքական դասը դավաճանների կաստա է, որը պետք է հեռացվի ասպարեզից, իսկ արդեն անցումային արդարադատության շրջանակներում պարզ և լուստրացիայի պարզ կդառնա ինչ է արել և ըստ այդմ պետք է ենթարկվեն քաղաքական, բարոյական և քրեական պատասխանատվություն։ Այսինքն ստացվում է, որ դուք նաև Քարոզ Արշավի ժամանակ ընտրողներին ասելու եք, որ անվտանգությունը Հայաստանի Հանրապետության ժողովրդի կարող է ապահովել Ռուսաստանից դուրս, առանց Ռուսաստանի, այսինքն Ֆրանսիա և Ամերիկա։ Ռուսաստան նշանակում է Թուրքիա և Ադրբեջան, դրանք երեքը միահյուսված են և մեկը մյուսի հետ պայմանավորված կերպով են իրենց քայլերը մշակում և իրականացնում։ Նախորոք առևտուր է տեղի ունենում, համաձայնվում են, ապա առևտրի արդյունքներն ի կատար են ածում։ Եվ ասել, որ Ռուսաստանը մեզ դաշնակից է, բացարձակ հիմարություն է, անհեթեթություն է, Ռուսաստանի ունի թշնամի է, ինչպես Թուրքիան և Ադրբեջանը։ Այդ երեք պետությունները մեր առաջին թշնամիներն են և այդ երեքի տիրապետությունից մենք կարող ենք դուրս գալ միայն ավելի հզոր և մեծ համընկնող շահեր ունեցող դաշնակիցների աջակցությամբ, որպիսի են կրկնում են առաջներթին Ամերիկայի Միացյալ Նահանգները և Ֆրանսիան։ Եթե հիշում եք, մենք ամիսներ առաջ հանդես եկանք հայտարարությամբ, որ Հայաստանի փրկությունը ԱՄՆ-ի հետ ոչ ՆԱՏՕ անդամ ԱՄՆ հիմնական դաշնակից կարգավիճակով ռազմավարական դաշինք կազմվելն է։ Ուրիշ տարբերակ չկա, մենք այլ տարբերակով ոչ կարող ենք արտաքին անվտանգություն ապահովել, ոչ ներդրումներ ունենալ տեխնոլոգիաների և ֆինանսների տեսքով և ոչ էլ բնականաբար բարեկեցության ասնել տնտեսական զարգացում ունել։ Գաղութը չի զարգանում, համակենտրոնացման ճամբարը չի կարող անվտանգ և բարեկեցիկ լինել, բավական է մեր ուղեղներից պետք է այս պատրանքները հանենք։ Պարոն, երեք բազմաթիվ հայտարարություններ եղան, օրինակ Սև լճի 30%-ի համար պատերազմ չեմ սկսի, կամ այն սարը ծունով ծածկված է, ինչու պետք է զինվորները կանգնեն և այլն, սակայն տարբեր հարցումները դեռ ցույց են տալի, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը այս պահին ամենաբարձրն է մասնակից ուժերի շրջանում, ինչով եք դա պայմանավորում։ Դա պայմանավորում է մեր հասարակության դեռևս սովետական իներցիայի մեջ լինելու, ռուսական ԿԳԲ-ական, այսպես նմանած վերջին տարիների 30 տարվա
քարոշցության ազդեցության տակ լինելու, այնքեղծ մոլորության զոհ լինելու հանգամանքով, որ իբրև թե Հայաստանը անկախ պետություն է եւ Հայաստանում կան քխեր եւ բուբուշներ, որ քխերը դա նախկիններն են, իսկ բուբուշները լավից վատից ներկաներ են։ Իրականում երկուսն էլ նույն շունշանվորդիներն են, նույսաների կտավն են եւ պասերով խաղում են կրեմլաչեկիստական կենտրոնի համակարգմամբ։ Անգամ իրար կողք շտաբներ են բացում։ Ոչ մի տարբերություն չկա դրանց միջև, դրանք դերեր են կատարում, Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, բոլորը նույն չեկիստական գործակալներն են, նույն քաղաքական առումով բաստարներն են Հայաստանի Հանրապետության համար եւ որևէ մեկին մյուսից տարանջատելու կամ լավ ու վատ անելու խնդիր չկա իրականում, նրանք ամեն մեկը իր գոյության եւ գործունեության փուլում իրականացրել է համապատասխան առաջադրանք։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանի օրոք համընկավ Արցախը ֆիզիկապես արդեն հանձնելու առաջադրանքի կատարումը, դա չի նշանակում, որ այն երեքը դրա մեջ չկան։ Բոլորը միասին են եւ թատրոն են խաղում, դրա համար ասում եմ Հայաստանի քաղաքական դասի ջախջախիչ մեծամասնությունը պետք է նետվի աղբանոց եւ պատասխանատվության ենթարկ։ Ակտիվ քարոզարշավը լինելու ձեր ուժի կողմից։ Տեսնենք, մենք դեռ մարտավարությունը մտմտում ենք, որովհետև երկակի վիճակը, ինչպես տեսնում ենք, մենք նաև հրապարակային գործունեություն ենք իրականացնում, մեզ համար ռազմավարական խնդիր չէ ընտրությունների մասնակցել եւ ընտրությունների արդյունքները, այլ զուտ մարտավարական, որը մեր ռազմավարության մի բաղադրիչն է ընդամենը, սպասարկում է մեր ռազմավարությունը այնը Հայաստանում ձևավորել ազգային իշխանություն եւ սկսել ազգային պետության կառուցումը, բնականաբար նաեւ այն քայլերի իրականացումը, որի մասին քիչ առաջ ես խոսեցի։